Ավերադարձանք սիրելի հեռուստադիտողներ, ինչպես եւ խոստացել ենք, մեր հյուրերը արդեն իսկ տաղավարում են։ Մեր հյուրերն են այսօր երաժիշտներ Արթուր Բուրնուչյանը, Վարդան Բաղդասարեն եւ Արմեն Եգանյանը։ Բարի երեկո, պարոնայք։ Ինչպե՞ս է ձեր տրամադրությունը երեկոյան։ Շատ լավ։ Մենք զգում ենք տաղավարում։ Շատ լավ։ Մենք պիտի տեղեկացնենք ձեզ, որ այս պահին ուղիղ կապի մեջ ենք մտնելու մեր գործընկերների հետ, ովքեր գտնվում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որից հետո կսկսենք մեր զրույցը։ Սիրելի գործընկերներ, դուք կապի մեջ եք։ Ես ճանաչում եմ Արթուր Բուրնուչյանը, Վարդան Բաղդասարյանը և Արմեն Եգանյանը։ Եվ դիտելու ենք Արթուր Բուրնուչյանի նոր տեսահոլովակը, որը կոչվում է Ալեքսանդրապոլցիների պարը։ Շատ հաճելի է, ես էլ ձեզ ներկայացնեմ հյուրերին։ Իմ այսօրվա հյուրերն են հեռուստահաղորդավարուհիներ Դիանա Մալենկոն և Էմմա Հակոբյանը։ Մենք ձեզ արդեն կարոտել ենք, Դիանա և Էմմա։ Այո, արդեն տեսնում ենք, որ մի քիչ սթայլը փոխել եք, ավելի նմանեցվել եք ԱՄՆ-ի երիտասարդությանը։ Ինչպիսին է Ամերիկան, Դիանա, Էմմա։ Հիանալի, մենք շատ-շատ տպավորված ենք, եթե լինեմ անկեղծ, ապա առաջին անգամ եմ դե Ամերիկայում, միշտ կարծում էի, որ իմ սրտի, այսպես ասեմ, երկրները, որտեղ ես ինձ լավ կզգամ, դա եվրոպական երկրներ են և Եվրոպան է, բայց Ամերիկա գալուց հետո իմ մեջ ամեն ինչ քանդվեց և նորեն դասավորվեց, Ամերիկան ուղղակի հրաշալի երկիր է, ես հնարավորություններով լի, մասնավորապես երիտասարդների համար։ Ես միշտ վստահ եմ եղել, որ ինձ այստեղ դուր է գալու և ոչինչ չփոխվեց գալուց հետո։ Շատ լավ, քանի որ մեր տաղավարում հյուրերն են, հյուրերից մեկը Արթուր Բուրնուչյանն է, ով մարդ, ով շատ է շրջակայում ամբողջ աշխարհում, դուք ԱՄՆ-ի Միացյալ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եղել եք։ Եղել եմ Վաշինգտոնում։ Հավանել եք։ Հավանել եք։ Այո, շատ։ Շատ լավ։ Լավ, սկսենք խոսել տեսահոլովակից, նոր տեսահոլովակ ենք այսօր ներկայացնելու, պարոն Բուրնուչյան, տեսահոլովակ գործի գործը կոչվում է Ալեքսանդրապոլցիների պարը, ինչու հենց ընտրեցիք այդ գործը և գիտեմ, որ բազում գործեր կան, կարող եք նվագել, բայց ընտրել եք այս մեկը և տեսահոլովակ եք թողարկել այս գործի հիման վրա, ինչու հենց այս գործը։ Նախ ողջունում եմ ձեզ, ձեր հաղորդմանը, շատ ուրախ եմ, որ մասնակցում եմ ձեր հաղորդմանը։ Հիմա ասեմ, մանկության տարիներին բարի խմբակ էի հաճախում, ոնց որ ասած, ես երաժշտության տակ պարել ենք փոքր ժամանակ։ Ես ոնց որ նստած էր, ականջիս էլ, երաժշտական բառ վառ ասած։ Եվ ոնց որ մի օր այդ մտահոգությունը եկա, ոնց որ այս գործի վրա սարքեմ տենց էքսպերիմենտ անեմ, էլի։ Ահա։ Ժողովրդական գործիքներով։ Ոնց որ ջազի օբրաբոտկով էս ասեմ։ Եվ սիրում եմ այդպիսի բաներ անել, էլ։ Հասկացա։ Բացում մի քիչ էքսպերիմենտալ է, այսքան փոխել եք ձեր գործի կարգում։ Ես առաջարկում եմ, որպեսզի հեռուստադիտողների համար ավելի լայն պատկերացում կարողանան նրանք կազմել, առաջարկում եմ այս պահին դիտենք նոր տեսահոլովակը, որից հետո կվերադառնանք և կշարունակենք քննարկելը, այնպես որ նոր տեսահոլովակ Արթուր Բուրնուչյան, Ալեքսանդրապոլցիների պարը։ Thank you.
Ադիտեցինք նոր տեսահոլովակը եւս մեկ անգամ շնորհավոր ենք ձեզ նոր տեսահոլովակի կապակցությամբ եւ ԱՄՆ-ի մեր գործընկերները ուղիղ կապի մեջ են։ Այո, մենք ենք միանում շնորհավորանքներին, շնորհակալություն մեր առավոտել ավելի դրական դարձնելու համար այս երաշտական կատարմամբ։ Ձեր շնորհակալություն ենք հայտնում իհարկե ուղիղ կապի համար, պիտի լքենք ձեզ ցավոք սրտի, քանզի մեր ժամանակը ինչպես գիտեք սուղ է։ Եթե աղջիկները ավելացնելու բան ունեն, կարոտել ենք։ Մենք էլ ենք կարոտել, մենք էլ ունենք ավելացնելու բան, գիտենք որ մի քանի ժամից Էմմայի ծննդյան օրն է, շնորհավորում ենք Էմմա լավագույն բարեմաստանքներով։ Համբույրներ ենք ուղարկում եւ լավ անցկացրեք այդ օրը։ Հաջողություն։ Հաջողություն, բարի օրենք ձեզ մաղթում։ Ում ծննդյան օրն է։ Տայ, շնորհավորում ենք նույնպես։ Մեր եթերը շարունակվում է եւ հիմա փորձենք արդեն խոսենք ավելի մանրամասն տեսահոլովակից։ Տեսահոլովակում նվագում են երաժիշտներ Քամանչյան, ուրեմն Վարդան Բաղդասարյանը եւ Թարը Արմեն Եգանյանը։ Ու խոսեք դրա մասին։ Իմպրովիզի հատվածներ, չէ՞, ձեր գործիքներով։ Այո, նախ ես ուզում եմ շնորհավորել, ես առաջի անգամ եմ տեսա տեսահոլովակը, Արտուր ջան, շնորհավորում եմ։ Շատ դուրս եկավ։ Գիտենք որ ստեղծագործությունը ի սկզբանե Քամանչայով է եղել եւ Քանանով է եղել եւ շատ գեղեցիկ համադրություն արել։ Գործի վրա է։ Իր ընկերը Արտուրը, որ ողջունում եմ, ես ցտում ազեր դուրն է եկավ։ Շատ դրական թեդարքի ժողովրդական գործիքները համադրել էր թե Սաշնամուրի եւ էստրադային գործիքների հետ, շատ դուրս եկավ։ Շատ հավանում եմ ու շատ գործիքներ ունի, ես շատ կուզենայի որ բոլոր իր գործիքավորած գործերը այսպես տեսահոլովակի արժանանային, որովհետև բոլորն էլ արժանի են նկարվելու։ Այս տեսի պրոյեկտի շրջանակներում առաջին անգամ եք միասին համագործակցում։ Չէ, տեսահոլովակի շրջանակներում ունեցել ենք էլի համագործակցել ենք միշտ, բայց այս տեսահոլովակը յուրատու տեսակի մեջ։ Ես միշտ տղաների հետ համագործակցում եմ, որտեղ այս երկու գործիքները Թարք Համանչյան շատ եմ սիրում։ Ահա։ Եվ շատ գեղեցիկ են արվում։ Հա, եւ հայկականը դարձնում։ Պարոն Բրունչյան, հատուկ է ընտրված այս folk pop այդ mix-ը, այսինքն եթե ժամանակին միայն քանոնով էր, այսպիսի կարծրատիպ կա, որ երիտասարդությունը այդքան չի սիրում մեր folk երաժշտությունը։ Կար միտում ներկայացնել մի քիչ ավելի ժամանակակից ոճի մեջ, որպեսզի երիտասարդներին նույնպես գրավի այդ դուրս։ Ես ունեցել եմ 2006 թվականին նույն ձև սարքել եմ Վաղարշապատը, Վարոն Խաչատրյանը։ Եվ սիրում եմ, ես ոնց որ իմ ոճն այս, ես իմն այս ոճը սիրում եմ, ժողովրդական գործը սարքել ժամանակակից։ Հիմա ունեմ ստեղծագործություն արդեն իմ գրած, իմ հեղինակային, արդեն ինքը ավելի DJ-ski գործ բանի մեջ է, ավելի հա DJ disco ոճի մեջ է, երևի մի երկու ամսից պատրաստ կլինի։ Կարելի ասել, որ նմանատիպ ոճի երաժշտությունը բավականին կոմերցիոն է։ Չէ, կոմերցիոն չի։ Ինքը ես ուղղակի ոնց որ ասած, երաժիշտը պետք է հանգիստ չնստի։ Ահա։ Եթե հանգիստ նստեց, ինքը մարելույա։ Ահա։ Ես սիրում եմ աշխատել, պրպտել, վերցնել մի գործ, մի կոմպոզիտորի, սարքել։ Հասկանալի։ Եվ պարոն Բրունչյան, ձեր edge-ը, այսպես թերթելիս Facebook-յան նկատեցի, թե որ ես գիտեմ, որ դուք շատ հայտնի երգիչների եւ երաժիշտների հետ եք համագործակցում եւ գործեր ունեք, եւ շատերը ձեզ ռազմիկամյանը, չգիտեմ, շատ հայտնի երգիչներ եւ երաժիշտներ ձեզ շնորհավորել էին։ Այ հետաքրքիր է, դուք կարծիքը նրանց հարցնում եք, հետաքրքիր է ձեզ քննադատությունները արդյոք ընդունում եք թե ոչ։ Շատ։ Իրանց կարծիքները իմ համար շատ կարեւոր է։ Դե Ռազմիկամյանի հետ եմ աշխատում հենց այս ժամանակաշրջանում։ Մենք արդեն ունենք համերգ նոյեմբերի 17-ին համալիրում Ռազմիկի։ Բոլորին հրավիրում եմ ես կողմից։ Աշխատել եմ Արման Հովանեսյանի հետ երկար ժամանակ, մանկության ընկերն է, շատ լավ ընկերներ ենք, աշխատել եմ Արմենչիկի հետ, Հովանես Վարդանյանի հետ, բոլոր լավ երաժիշտների, երգիչների հետ աշխատել եմ եւ շնորհակալ եմ Աստծուց, ոնց որ իմ երազանքները կատարվել են բոլոր։ Այն մանկուց, որ ուզեցել եմ աշխատեմ լավ երգիչ երաժիշտների հետ, այդ ամեն ինչը կատարվել է։ Այո, շրջագայել եմ իմ ընկերների հետ շատ։ Եվ կա մոտակայում այդպիսի համագործակցություններ մեր աստղերի հետ, միգուցե դուետ կամ գործիքավորում։ Հենց հիմա աշխատում եմ Ռազմիկ Ամյանի
գործիքավորման վրա, աշխատում եմ Սարգիս Սավետիսյանի գործիքավորման վրա, Սոնա Իշահագերդյան գործիքավորման վրա, ունեմ... Այսինքն ստեղծագործական կյանքը երում։ Ես եթե չաշխատեցի կմեռնեմ։ Դատարկ չունեմ, Արտուր։ Ես դատարկ չունեմ, հա, ոնց է։ Հարցս կուզեմ ուղղել պարոն Եգանյանին, պարոն Եգանյան, թարը այնպեսի մի գործիք է, որ կարծես թե մի պահ մոռացության էր մատնվել, բայց վերջերս կան երիտասարդ թարահաններ, խոսքը ցենց Միքայել Ոսկանյանի մասին, ով բավականին հաջող մշակումներ է անում եւ բավականին հաջող այսպես pop ոճը միքսում է այդ գործիքի հետ։ Ինչպիսին է ձեր վերաբերմունքը նմանատիպ փորձերին եւ ունեք արդյոք դուք նմանատիպ փորձեր եւ ինչպիսին են արձագանքները, երբ որ նմանատիպ գործեր են լինում։ Ես շատ հարգում եմ Միքայել Ոսկանյանին, իմ լավ ընկերն է։ Համամիտ եմ, որ պետք է ժամանակի շնչով նաեւ շարժվել, այսինքն ունենալ այդ նորամուծությունը պարտադիր է, բայց չմոռանալով նաև մեր ավանդական հինը, իհարկե, այսինքն կառուցել դրա վրա, հիմքը ունենալով կառուցել նորը։ Ես լավ եմ վերաբերվում այդ մտածողությանը եւ կարծում եմ, որ պետք է հենց այդպես էլ լինի։ Կան կարծրատիպեր, որ ինչ որ գորում է եւ այլն, բայց համոմիտ չեմ, որ գորում է, չի կորել, ուղղակի մենք այդ ընդհանուր անցումային շրջանում ենք գտնվում, նորաստեղծ մեր հանրապետությունը եւ այդ անցումային շրջանը եւ ամեն ինչ պետք է կողմնորոշվեր, կոնկրետանար եւ այդ մի փուլն էր, հիմա արդեն ամեն ինչ նորմալ է, փարկաստուի։ Հիմա կարելի ասել, որ թարն ու քամանչան բավականին պահանջված գործիքներ են մեր օրերում։ Կարելի ասել, ինչ որ չափով պահանջված են, որովհետեւ այդ գործիքներն են, որոնք որ ոնց որ ասած մեր ազգային նվագարանների մեջ թակավոր եւ թագուի, այսինքն ոնց որ ասած ոնց որ դասական եվրոպական դասական նվագարանների մեջ դաշնամուր ջութակ, մեր ազգային նվագարանների մեջ էլ Թարիփ Քամանչյանը, որ իրար հետ անբաժանելի են այդ իմաստով, մեր ժողովրդական արվեստի մեջ Թարիփ Քամանչյանը այդ կարևորագույն տեղն է զբաղեցնում։ Ցավոք սրտի Քամանչագործիքը ավելի քիչ, ավելի քիչ այսօր։ Ինչ են այսպես ունեք ձեր վարկածը, թե ինչու է դա այդպես։ Համեմատած դուդուկի կամ հարվածայինների պրոպագանդայի խնդիրը, պրոպագանդայի խնդիրը կա, հետո ես թվում է, ասենք երեք մտածում են, հետո ինչ պետք է անեն, ասենք ես գործիքին տիրապետենք, հետո չկա ասպարեզ, չկա, որտեղ պետք է ռեալիզացնեն իրենց, ասպարեզը չկա, ցավոք սրտի, բայց ես թվում է ամեն ինչ կարգավորվի, ուղղակի ժամանակի խնդիր է։ Տենդենս կա, այսպես ասած մեր շատ հարգարժան Արտուրի այսինքն լավ կազմակերպություն, հա, կազմակերպած այսինքն լավ հետարքեր գործերի միջոցով ավելի շատ ռոպագանդա կլինի նմանատիպ գործիքների ազգային, ու երևի մեր երիտասարդությունը, մեր երեխաները կտեսնեն ու ավելի կաճախեն այդ։ Հասկանալի է, դուք համատություն տարակ իհարկե դուդուկի հետ, դուդուկը կարծես թե աշխարհում մեծ ճանաչում ձեռք բերեց վերջին 10-15 տարիներին։ Ինչու՞ն է խնդիրը, չեմ կարծում, որ չունենք լավ քամանչա նվագողներ կամ թար նվագողներ, ինչու՞ն է խնդիրը, որ չի պրոպագանդվում այդ գործիքը։ Մի քիչ շատ դժվար բարդ հարց է դա, բայց ես օրինակ ես դասամանդում եմ հիմա երաժշտական դպրոցում, դասամանդում եմ Աբովյան քաղաքի, ես ընդդեմ եմ, ես ունեմ 8 աշակերտ ունեմ։ Աշակերտներից կոնսերվատորիայում են սովորում։ Այսինքն երեխաների մեջ սերը դեպի այդ գործիքները կա։ Այնպես չի, որ կար այն ժամանակ, ասած մոտ 10 տարի առաջ ավելի քիչ էին։ Ավելի շատ ավելի քիչ էին, բայց այսօր կան աղջիկներ, կան աղջիկ երաժիշտներ, թար։ Նույնիսկ շատ ողջունելի, ասենք կա, չէ՞, մեր հասարակության մեջ, որ կարծրատիպեր, որ այս գործիքը կանոնը օրինակ աղջիկա գործիքա, ասենց են մտածում, այս հակառակը օրինակ արևմուտքում արաբական երկրներում կանոնը ավելի շատ տղաներ են նվագում, ու ասենց էս կարգի, բայց դա արդեն կոտրվել է այդ կարծրատիպը։ Հասկանալի։ Մենք մաղթում ենք ձեզ նորանոր պրոյեկտներ, նորանոր տեսողականներ, ցավոք ժամանակը շատ կարճ է, շնորհավորում ենք ևս մեկ անգամ եւ շնորհակալություն ենք հայտնում հյուրընկալվելու համար, ձեզ հաճելի։ Սպասում ենք ձեր գործերին, ներ տաղավարում։ Շնորհակալություն, սիրելի հեռուստադիտողներ, դուք մնացեք մեզ հետ, մենք հանդիպենք կարճատև գովազդային դաթարից հետո։